Երիտասարդությունն իմանար, ծերությունը կարողանար։ Յուրաքանչյուր մարդ կարիք ունի սիրո և հոգատարության, սակայն դա առավել անհրաժեշտ է նրանց, ովքեր կորցրել են իրենց ամենամեծ գանձը՝ երիտասարդությունը։ Ու նրանք են, որ այդ գանձը վերագտնելով, կյանքից քաղած իրենց դասերը մյուսների համար արժեքավոր խորհուրդների են վերածում։ Մեզ մնում է շնորհակալության փոխարեն հոգատարության պարուրել նրանց։ Ստեփանակերտի տուն ինտերնատի բնակիչները կապրեն բարեկարգ պայմաններում։ Փոփոխությունը շատ է կատարվում։ Շատ լավ է հիմա։ Ամեն հարմարություն կա, լավ է։ Դե մեծահասակներին էլ տայա պետք էլի, որ ամեն հարմարություն լինի։ Այստեղ մեկ ամեն ինչով ապահոված է, մեր նորմալ կյանքով ապրում ենք։ Ես այստեղ զգում եմ ինչպես իմ ընտանիքում։ Լավ է, ստեղ լավ է։ Հա, մենակ ինձ հետ չի, բոլոր են լավ։ Զինվորել ենք այսօր նոր շենքի բացումը։ Հակասարես մեր Ղարաբաղի նախագահ Բակո Սահակյանը, Հայաստանի ներկայացուցիչները և ամենագլխավորը Մոսկվայից եկած մեր հարգելի Արմենջանը, ես Արմենջան եմ ասելու նրան։ Ես միշտ մտածել եմ, թե ով է օգնում ծերերին, որ խնամող չունեն, ոնց են նրանք ապրում, ինչ պայմաններում են ապրում։ Եվ ես շատ լավ հնարավորություն է իրագործելու այդ իմ մտքերը։ Ներկայումս այս հաստատությունում մշտապես բնակվում է 80 ծեր ու հաշմանդամ։ Շուրջ 150 հոգի էլ հաստատության անձնակազմի կողմից խնամք է ստանում տնային պայմաններում։ 2010 թվականին Մոսկվայում կայացած գալա ճաշկերույթին էր, որ Հայաստան համահայկական հիմնադրամի բարերար անդամ, մոսկվաբնակ գործարար Լյուդինգ ընկերության հիմնադիր Արմեն Շախազիզյանը Ստեփանակերտի տուն ինտերնատի հիմնանորոգման նպատակով նվիրաբերեց 500 000 ԱՄՆ դոլար։ Դրանից բացի Արմեն Շախազիզյանը նվիրաբերել է ևս 300 000 ԱՄՆ դոլար Արցախում խմելու ջրի խնդրի լուծման նպատակով։ Բարեգործություն կատարել հայրենիքում մեր գերակա նպատակը պետք է լինի, ասում է Արմեն Շախազիզյանը։ Ինչպես բոլորիս, այնպես էլ իմ համար այսօրվա օրը շատ նշանակալից է, քանի որ պատիվ ունենք գտնվելու Արցախում մեծահասակների տան բացմանը։ Մեծահասակների այս անգրվանը, հուսով եմ, առավելագույնս կծառայի իր նպատակին։ Եվ շատ մեր քաղաքացիներ ջերմություն և հոգատարություն կգտնեն, քանի որ այստեղ ստեղծված են անհրաժեշտ դրա համար բոլոր պայմանները։ Սովետական տարիները տուն ինտերնատ չկար Ղարաբաղում, պատերազմից հետո տուն ինտերնատ ստեղծվեց, բոլորը մնացին առանց երեխա, առանց ծնողի, առանց տուն, ու արդեն պետությունը որոշեց կազմակերպի այս գործը։ Շնորհակալություն հայտնեմ մեր բարերարին Շախազիզյանին, շնորհակալություն հայտնեմ Ղարաբաղի նախագահին։ Շատ երախտապարտ եմ պարոն Շախազիզյանին, որը ստանձնեց այս ծրագիրը, ընդ որում նշեմ, որ բանակցությունները չեն տևել ամիսներ, բանակցությունները տևել են մի քանի րոպե, եւ պարոն Շախազիզյանը միանգամից համաձայնվեց, հասկանալով, թե ինչ կարևորագույն խնդիր են լուծում այսօր։ Ստեփանակերտի տուն ինտերնատում հիմնանորոգվել և կահավորվել են երկրորդ մասնաշենքի 17 սենյակները, գից կառուցվել են կացայատուն, խոհանոց, ավտոտնակ։ Վերահատակագծման արդյունքում ինտերնատն այսօր ունի նաև հարմարավետ ճաշարան։ Բակի կանաչատվածում կառուցվել է շվաքարան, լայնացվել են ճեմուղիները, իսկ տարածքը լուսավորվել է և ցանկապատվել։ Նոր տեղադրված ոռոգման համակարգն էլ կապահովի տարածքի մշտական խնամքը։ Առաջին մասնաշենքի և դահլիճի վերանորոգման աշխատանքները նախատեսվում է ավարտել գարնանը։ Անպայման կշարունակվի, արդեն մյուս տարվա ծրագիրը նախատեսել ենք։ Մարտին ամբողջությամբ կավարտվի, սա համաֆինանսավորումը բարերը տրամադրել է շուրջ 600,000 ամերիկյան դոլար, մնացած գումարը տրամադրել է Ղարաբաղ կառավարությունը։ Այսօր հոգալով մեր մեծերի մասին, մենք կրթում ենք մեր երիտասարդ սերնդին, նրանց համար նաև օրինակ ծառայելով։ Այս առումով բարերար Արմեն Շախազիզյանի աջակցությամբ Ստեփանակերտի տուն ինտերնատի նորոգման ծրագիրն առանձնահատուկ կարևորություն ունի։ Մոսկվաբնակ բարերարի ծրագրեր Արցախում կապված են նաև երիտասարդ սերնդի հետ։ Առաջիկայում Արմեն Շախազիզյանը կստանձնի Ստեփանակերտի երաժշտական դպրոցի հիմնանորոգումը։
Արցախի նախագահ Բակո Սահակյանի հետ Ստեփանակերտի երաշտական ուսումնարան այցելության ժամանակ բարերարը ծանոթացել է դպրոցի խնդիրներին, քննարկել հաստատության պայմանների բարելավման հետ կապված հարցեր։ Իսկ մինչ այդ Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը Luding ընկերության հիմնադիր տնօրեն Արմեն Շախազիզյանին Արցախին մատուցած ծառայությունների համար հանձնել է երախտագիտության մեդալ։ Բակո Սահակյանը բարձր է գնահատել Luding ընկերության դերակատարությունն Արցախի սոցիալ-տնտեսական զարգացման գործում, նշելով, որ համագործակցության հետագա խորացման համար առկա են բոլոր անհրաժեշտ պայմանները։ Մրցանակն անշուշտ պարտավորեցնող է, չնայած, ինչպես նշում է Արմեն Շախասիզյանը, հայրենիքի ու հայրենակիցների հանդեպ բարեգործությունը սահման չի ճանաչում ու գովեստի խոսքերի կարիք չունի։ Լավագույն պարգևը ժողովրդից ստացած օրհնությունն է, որ նման է արևի, այն լուսավորում ու ջերմացնում է ողջ տարին։ Ղարաբաղում երևի դրա անհրաժեշտությունը այսօրվա օրոք ավելի շատ է, քան թե Հայաստանում։ Ընդհանրապես Հայաստանն ու Արցախը ես գիտում եմ, որ ոչ բաժանել է պետք, մի երկիր է, մի ազգ է, զգում եմ, որ տարի տարու վրա քաղաքն է զարգանում, կյանքն է զարգանում։ Ստեփանակերտի տուն ինտերնատի տնօրեն Իրինա Սարգսյանն անկեղծորեն ասում է, որ ամենալավ նվերը կլիներ, որ ծերանոցը բնակիչներ չունենար ու բոլոր ծերերը ապրեին իրենց ընտանիքներում ու իրենց հարազատների հետ։ Չնայած բարերարի հոգատարությանը, ծերունիները ամեն օր հույսով սպասում են, որ հարազատները այցի կգան ու իրենց կվերադարձնեն ընտանեկան ջերմության գիրկը։ Ավտոմեքենայի ձայն կամ դրսում խոսակցության ձայներ լսելուն պես, ծերանոցի բնակիչները անմիջապես բացում են պատուհանները, որ տեսնեն, թե ում մոտ են եկել այցելուները։ Արմեն Շախազիզյանի օգնությամբ նրանք լուծել են իրենց հարցերն ու արժանացել արժանապատիվ ծերության, սակայն նրանք ուշադրության, շփման կարիք ունեն նաև իրենց հարազատների կողմից։ Նրանք միշտ սպասում են։